Երևանի Էրեբունի վարչական շրջանի բնակիչներն արդեն երրորդ օրն է, ինչ ապրում են 90-ականների մութ ու ցուրտ տարիներում։ Վարչական շրջանի ենթակայանի խոշոր հրդեհից հետո շրջանը հայտնվել է լիակատար էներգետիկ շրջափակման մեջ։ Փողոցներում անգամ լուսացույցները չեն աշխատում, ստեղծելով երթևեկության քաոս։ Իրավիճակը ծայրահեղ է հատկապես բնակարաններում, ձմռան ցրտին մարդիկ մնացել են առանց ջեռուցման, իսկ տոնական գնումները սառնարաններում պարզապես փչանում են հոսանքի բացակայության պատճառով։ Խանութների մեծ մասը փակ է, գործում են միայն այն սակավաթիվ առևտրի կետերը, որոնք ունեն բենզինային գեներատորներ, որոնց աղմուկը դարձել է Էրեբունու վերջին օրերի անբաժան ուղեկիցը։ Բնակիչների շրջանում դժգոհությունը ժամ առ ժամ աճում է։ Մարդկանց համոզմամբ տեղի ունեցած պատահարը եւ վերականգնողական աշխատանքների նման ձգձգումը ոչ այլ ինչ են, քան ոլորտի սխալ ու անարդյունավետ կառավարման հետևանք։ Սա հետևանք է դրան, որ մարդիկ չեն մասնագետներ չունեն, կամ էլ մասնագետներին կրճատումներ են արել, դրանք մասնագետներին հիմնական հանել են, թողել են այն անգրագետներին, որ դրանք բացարձակապես բան չեն իմանում։ Բնակիչները պարզապես չեն հավատում պատասխանատուների այն խոստումներին, թե էլեկտրաէներգիայի մատակարարումը այսօր վերջապես կվերականգնվի, քանի որ սկզբում ասել են, թե առավոտյան հոսանք կլինի, իսկ հետո թե երեկոյան, ու այդպես 3 օր է։ Լրիվ պաստանցյան պաշարանք է, բաժարնիկներով են հանգցրել, ու աշխատում են։ Այդ ձուն եկավ երևի բաց այլ է պրովոդները, կաբելները զամիկանի ատվել։ Սև ամանոր եկավ էրեբունցիների գլխին, ասում են բնակիչներն ու Աստծո հույսով սպասում էլեկտրաէներգիայի վերականգնմանը։